Հաբալ ես, հասկացանք, քեզ նոր մատանի ես սարել, ինչ ես սպիտակ արել, ես սպիտակ չեմ սիրում, դեղին առնի։ Չէ, մամ, Լևոնի ինձ ամուսնության առաջարկություն արել։ Ինչ ասեցի։ Ժան, խնդրում եմ, ասա, որ ամեն ինչ ավարտված է։ Ժան, խոսա։ Մենք ձեզ երջանկություն ենք մաղթում, բախտավոր եղեք։ Շնորհակալ ենք։ Ոչ, ես համաձայն չեմ, ես ես ամուսնությանը համաձայն չեմ, վերջ։ Ես քանով եզրափակում ենք, կամ հենց հիմա քո նվեր տված զենքով քո սիրած աթոռի վրա քեզ ուղարկում են աշխարհ։ Ըստ քեզ, Ռոբը ինչ-որ բան գիտի, որ ազատվանեկից ինչի ասում։ Ավելի կոնկրետ։ Ինֆորմացիա ազատվանեկիցի որդում ես։ Ինչի համար են ես հարցերը սեկում։ Որովհետև ուզում եմ օգնել ազատվանեկից։ Իսկ եթե Ռոբն է այդ տղան։ Մոխրոտի երազները, այսօր Armenia Premium-ի եթերում։